Na golf zu nit an gach bin. Geil. Ka ka hena. Na golf zu nit an Zevanos. Ar merne mare vur. Bri bri. An Zevanos. Arek versek. Urek. Ha hiç hiç tat savat tane. Vay çi mane geke. A merne mare vur. Esip. Eka eka lek. Eç ka zo vurt eskanel. Վերջացավ։ Տուր մեր տուր ծող պետուր։ Բրծավ բրատ, որս արեմ բաժիկ բրծավ տանք։ Եսի կարակ ես յաշիքով պահենք։ Բրծավ անձրև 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 ուղի եթեր ապարվի։ Չորջան շատ վատ այլ է ում։ Անձրև Հաջան։ Չէ, տանը քիչը դարձս այլի յաշիկը։ Ահ, չլի, ջոգի վերնեմ արդեն։ Ձոր գիտեմ վատ այլևում, բայց կներ եք էլի որակի համար։ Ժողովրդյան, իսպեք տարածեք, միացեք բոլորը։ Ձեր սակ մի քիչ առաջ ենք ախպեր։ Շատ ուժեղ Անձևա ժողովուրդ ջան, ովքեր որ կարան Անձևանոց հասցնեն, Անձևանոց հասցրեք ժողովուրդ։ Մարդկանց հանեն դեպս, մենք իշխան ունեինք մոտ երևի 50-ի հատ չափ, բաժանեցին, բայց ստեղ էլի հաճի ժողովուրդ կա, որ Անձևանոց չունի ժողովուրդ ջան, ու այլանդակ Անձևան գալի։ Բայց դաժե այս Անձևին շատերը այսպես քայլում են, պատկերացնեք։ Չենք անցել ոնց որ չէ վրա։ Էդում ենք էլի երևի շատ իրան։ Մենք շատ ենք էլ ախպետ, հա անցել ենք։ Ժողովուրդ, իսկ տարածեք, որտեղ ժողովուրդը ընդդեմ ենք։ Հասել ենք Սևանի թերակղզու մոտ ենք արդեն հասել։ Ժողովուրդ ջան, ովքեր միանալու են Թոմյանը։ Ой, ну